Հավատում եմ ես ու վկայում եմ հրծով համզված մտատեսության, որով բարերար դու օժտել ես ինձ, որ շատ ավելի ղզալի են քեզ աղաչանքները մեղավորների, քան արդարների ամեն մի խնդրանք. Քանզի մեկն անկեղծ խոստովանելով պարտությունը իր, ակնկալում է լոգ շնորհքո և գիտակցելով չափն իր բնության ու ճանաչելով իրեն ներքնապես, որպես ինքնովոր ախոյան ոսող կշտամբանքներով դառնագին ծաղմամբ մարտնչում է ինքն իր իսկ անձի դեմ։ Մինչդեռ մյուսը բարեգործության նիրապավինած ինքնաբավական մի վստահությամբ մոռացված սահման նեության մարդու առավելապես ակնկալում է պարգևներ քեզնից, քան բողոքություն։ Ուստի հառնիր Տեր, որպիսի հանկարծ աչն հողեղենի, չզորավորվի քոնի համեմատ, ջանքերը մարդկանց չհավասարվեն քո աստվածային բողոքության հետ։ Բան Ծ. Ռ. Ա.